Որքան տխուր է աշունը դեղին, որքան ճնշող է նվոցը քամու, ասես ծառերից կատում է լեղին ու դանդաղ դանդաղ սրտից մեջ քամվում։ Կարապետ Հովսեփյանի բանաստեղծությունն է ընթերցում Անդրանիկ Կարապետյանը։ 85 տարի առաջ 15 տարեկանում է գրել այս բանաստեղծությունը։ Գյումրիում սիրված կրթության ոլորտի գործչի մասին քիչ չեն նաև բանաստեղծական հիշողությունները։ Գիտնական փիլիսոփա բանաստեղծ մտավորական խավը Հովսեփյանին նաև այսպես է հիշում. 6 բանաստեղծական ժողովածուների հեղինակ է, սրտով ու մտքով գրված բանաստեղծություններն այսօր շատերի գրատարակում են տեղ գտել։ Այն բանաստեղծությունները, որոնք գրվել են ուղեղով, դժվար են մոդենալ այդ բանաստեղծություններին։ 1, 2, 3 անգամ ընթերցել է, պետք որից հետո նոր երկխոսության մեջ կմտնես բանաստեղծության հետ, իսկ սրտով գրված բանաստեղծությունները նրա անմիջապես մտնում է քո սիրտը։ Ես կարծում եմ, որ նրա առանձնահատկությունը հենց ստեղ է՝ գիտնական փիլիսոփա բանաստեղծի։ Կարնան անուր բույրով լցված զով այգին է տարածվել, այնտեղ ցողով նոր լվացված բյուրս ծաղիկներ են բացվել։ Ծննդավայրի արևով հասունացան Հովսեփյանի բանաստեղծությունները, շատերն են նշում։ Հայրենի արևիկ գյուղի համն ու հոտն է զգացվում, երբ ընթերցվում են նրա վաղ տարիքի ստեղծագործությունները։ Նրա ստեղծագործությունները, պետք է ասել, որ նորություն էին պոեզիայի մեջ, այսինքն փիլիսոփայությունը եւ բանաստեղծական արվեստը շահախված են եւ ես կասեի, որ դրանք թատախված են նաև արևիկի անուշապույր լավաշի բույրով, եւ չկա այդպիսի մեկը, որ կարդալով նրա ստեղծագործությունները չկարողանա հուսվել։ Շիրակի մարզի գրողների միության նախագահի խոսքով Կարապետ Հովսեփյանը որպես ստեղծագործող շատ համեստ է եղել։ Վերջինիս համար կարևոր է եղել ստեղծել թեկուզ մի գործ, որը տարիներ անցել կմնա ընթերցողի մտքում։ Իշ Կենտանջյան օրոք Կարապետ Հովսեփյանը մի զարմանալի երևույթի ես առնչվեցի, շատ համեստ է եղել։ Աստված իրեն օժտել է շատ շնորներով, բայց ինքը իր համեստության հաշվին քիչ է բացահայտել իր մեջ եղած այդ տաղանդը։ Դա եւ որպես գիտնական եւ որպես բանաստեղծ։ Բանաստեղծն ու փիլիսոփան շղթայված էին Հովսեփյանի ստեղծագործություններում։ Նրան որպես բանաստեղծի համբավ են բերել մարդը, արարիջ բանաստեղծությունը, բեմեր, ջահեր եւ մոմեր, աստղային լույս ժողովածունները։ 1995 թվականի նոյեմբերին 15 տարի անց զանգեց ինձ Արթուրը եւ ասաց, որ Կարապետ Ռուենչի ուզում է իր հետ հանդիպել։ Ես մտածում, սեղանին դրված էր տպագիր գրքեր։ Եվ այդ տպագիր գրքերի առաջին օրինակը նվիրեց ինձ մագագրությամբ, դա ջահեր եւ մոմեր ժողովածուն էր։ Ես ուրախ էի, որ Կարապետ Ռուենչը իր մագագրությամբ ինձ գիրք է նվիրում։ Եվ առաջին էջը ես թերթեցի, հիշեցի 80 թվականի առաջի քարյակը, որ ինքը ընթերցեց։ Ո՞րն էր այդ քարյակը։ Իմ երկերը խոհեր են, արկայծումներ են մտքի, մերթ ջահեր են լուսավար, մերթ էլ մոմեր աղոթքի։ Մին ջահերի լույսն արձակ ծածանվում է ու հոսում, մոմերը լուրջ ծնգացալ հայտնություն են աղերսում։ Փիլիսոփայական պոեզիա։ Կարապետ Հովսեփյանի պոեզիան քաղցր հուշերի, ձմեռամուտին մոտեցող սովորական մարդ մահկանացուի բնական տագնապների յուրահատուկ մեկնաբանություն է։ Ասել է՝ «Մի օր ավաղ կհնչի բոլորիս վերջին զանգը, և վարագույրը քիչնի մեկընդմիշտ»։ Մայից հետո, սակայն, չիջավ Կարապետ Հովսեփյանի կատարած աշխատանքի ու արարած գործերի հավերժության վարագույրը։ Հեղեթորական արվեստը փայլուն ելույթները, որոնք խորիմաստ են և գրավիչ։ Կարևորում եմ նաև Կարապետ Հովսեփյանի ստեղծագործական գործունեությունը, հատկապես մարդն արարիչ խոհա փիլիսոփայական պոեմի նշանակությունը, որը ընթերցողների լայն շրջանում գտավ իր արժանի տեղը։ Աշխարհում մեր այս գիշերը ու զոր, երբ լույսն է պակաս, մութն է հզոր։ Գրել է Հովսեփյանը մարդն արարիչ պոեմում ու եղել իր ժամանակաշրջանը լուսավորողներից մեկը։ «Երբ ես չեմ լինի, թող լույսն ու բարին անվերջ զորանան, լավիս է թեկուզ վատս էլ հիշեն, միայն թե իսպար ինձ չմոռանան»։ Բանասիրական գիտությունների թեկնածու Ռուզանա Ասլանյանն է ասել, հիմա երբ արդեն դադարել է նրա երկրային գոյությունը, մենք նրան հիշողներս ամեն անգամ մտաբերում ենք նրան, նրա մտքերը, նրա արարածները եւ փայփայում
ճնշում նրան հուզող միտքը, միայն թե ինձ բար, ինձ չմորանան։ Եվ սերունդներն ապացուցում են, որ չի մոռացվի բանաստեղծը այնքան ժամանակ, քանի դեռ նրան հիշողներն ապրում են։ Նա չի մոռացվի այնքան ժամանակ, քանի կան եւ ընթերցվում են նրա ստեղծագործությունները։ Հատկապես վերջին ժողովածուն, որի ես եմ ներկայացնել, այդ ժողովածուն նրա կարապի երկնակով շատ հաջող ժողովածու էր։ Ես այնտեղից նոր քիչ առաջ մտա, թեթև նայեցի, վերցրեցի մի փոքրիկ ուտնյակ, գուցե կարտամ, հա։ Ասում եմ՝ «Բիստ օրեն, կյանքը դաժան, սրտներս նեղ, մարդ մնանք»։ Կյանքի ճամփան մեկ ուղիղ է, մեկ էլ շեղ, մարդ մնանք։ Հայ բախտը բավ է, փորձենք այս ու այնտեղ, մարդ մնանք։ Արև կերնի, օրեր կուկան, պարզ ու անմեղ, մարդ մնանք։ Լավ պատգամ է։ Պատգամն այս հավերժի համար է, որովհետև միայն մարդ մնալու հատկանիշն էր, որ 100 տարին լրացած Կարապետ Հովսեփյանին մեր օրերում հպարտությամբ հիշելու շնորհը տվեց։